մեր փոքրիկ երկիրը, մեր փոքրիկ ժողովուրդը շարունակ, տարիներ շարունակ բաժանվում են, պառակտվում են, հակադրվում են նորերի եւ հների, նախկինների եւ ներկաների, սևերի եւ սպիտակների, ռոբասերժականների եւ նիկոլականների, լևոնականների եւ չգիտեմ էլ ինչականների, դոդականների, հիմա ավելացավ նաեւ գարեգինականների, սա խելագարություն է։ Սա խելագարություն է, որովհետեւ հենց այս ժամերին, հենց հիմա, քանի մենք խոսում ենք, մեր հարևան Իրանը, մեր տնտեսական հիմնական աղբյուրը, ես նկատի ունեմ առևտրաշրջանական, շրջանային այդ առումներով կոմունիկացիաների, լոգիստիկայի, պատերազմի մեջ է, եւ իրենք վստահ չեն, որ այդ պատերազմը ցանկացած վայրկյանին չի դառնա համատարած պատերազմ, որտեղ երկու երկրներն էլ միջուկային զենք ունեն, եւ Իրանը, եւ Իսրայելը, եւ դա կատարվում է մեր սահմանների մեջ, վրա, կողքին։